Մենք տիկին Աբրամյան չունենք։ Մյուս պատգամավորները, ովքեր չեն հասցնի, թող ելույթով ձևակերպեն։ Արման Աբովյան։ Պարոն փոխնախարար, դուք նշեցիք, որ նաև տուգանք է սահմանվում տեղեկությունը տարածելու համար։ Ճիշտ է, խնդրում եմ մանրամասնել, ինչ տեղեկություն, որ ֆորմատով, որովհետև օրինակ, հա, արդեն որ երրորդ օրն է, շատ բուրըն քննարկվում է այդ տեղեկության տարածման մի քիչ լղոզված ձևակերպումներ, օրինակ, ինչ որ մի օկտատեր սոցցանցերի մասին է խոսքը գնում, որովհետև հիմնականում մենք գիտենք սոցցանցերով է տարածվում, մամուլը ավելի կոպիտ ասած վերասկելի է, ինչ որ մի օկտատեր տեղեկություն է դնում, երկրորդ օկտատերը օրինակ, ну, կոպիտ ասած, անգլերեն ասած, share է անում։ Հիմա ով է պատասխանատվությունը ենթարկվում։ Դա անպայման պետք է այս մասը պարզաբանել, կխնդրեմ պատասխանեք, ես արձագանքին կշարունակեմ։ Շնորհակալություն, ըստ էության արգելված տեղեկատվությունը սահմանված է արտակարգ դրության հայտարարելու վերաբերյալ կառավարության որոշմամբ, հաստատված հավելվածի 23-րդ կետում և հստակ սահմանված է այն ցանկը, որը հանգեցնելու է նման պատասխանատվության, ինչպիսին է օրինակ արկա կորոնավիրուսի արկա և նոր դեպքերի անձանց առողջական վիճակի, նրանց հետ շփված անձանց, քանակի, տեստավորման, շրջանակի, նաև մեկուսացվածների քանակի վերաբերյալ, ինչպես նաև խուճապի հանգեստող կամ խուճապային իրադրություն ստեղծելու վտանգ պարունակող տեղեկությունները։ Հիմնականում քննարկման առարկա է դարել հենց այս խուճապի հանգեստող եզրույթը, և կառավարությունը նաև հաշվի առնելով այդ մտահոգությունները, փոփոխությունները կատարել և փորձել է հնարավորինս հստակեցնել, որ խոսքը վերաբերում է ակնհայտ խուճապ առաջացնող դեպքերին, և նաև պետք է իրական վտանգ առաջացնի, միայն այդ դեպքում կարող են անձին ենթարկվել պատասխանատվության, և հարկ է նկատել, որ արտակարգ իրավիճակներում շատ կարևոր է, որ խուճապային իրադրություն չստեղծվի, և այդ է հիմնական պատճառը, որ նման հիմնական իրավունք արտակարգ դրության ռեժիմով սահմանափակվում է։ Արձագանք, պարոն Աբովյան։ Իհարկե համաձայն եմ, որ պետք է անել ամեն ինչ, որ խուճապը չլինի, կոչեմ անում մեր հայրենակիցներին, որ շատ ուշադրի լինեն հրապարակումներին, վերստուգեն, նայեն եւ այլն, սակայն դրա հետ մեկտեղ մի քիչ կրկնեմ իմ մտավախությունը, մի քիչ լղոզված են այդ հասկացողությունները, այն չափանիշները, որոնք դուք ասում եք, և եթե ժամանակ կունենաք, կրկին անգամ կխնդրեմ ընթերցեք հստակ ինչ տեղեկություն և ոնց իրավունք ունեն կոպիտ ասած տարածել Հայաստան Հանրապետության քաղաքացիները, մամուլը որը ոչ, ու ավելի հստակ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կարծում եմ շատ հստակ ասեցի կոնկրետ տեղեկատվության այն շրջանակը, որ քաղաքացիները իրավունք չունեն տարածեն, խոսքը վերաբերում է վիրուսի առկա նոր դեպքերի, դրա աղբյուրների, այն անձանց շրջանակի վերաբերյալ, որտեղ հստակ սահմանված է, ու նաև սահմանված է լրացուցիչ նաև այն տեղեկատվությունը, որը կարող է խուճապ առաջացնել։ Ես համաձայն եմ, որ խուճապ առաջացնող տեղեկատվությունը ինքը սպառիչ ցանկ չի սահմանում, բայց անհրաժեշտ է նկատի ունենալ, որ օրենքները անհրաժեշտաբար ձևակերպված են հասկացություններով, որոնք ինքնավար են, և շատ դեպքերում նաև պրակտիկայում դրանց հասկացությունը հասկացվում ամբողջությամբ, և եթե այն բոլոր դեպքերում, երբ զանգվածային լրատվության միջոցները կամ քաղաքացիները մտավախություն ունեն, թե որ տեղեկատվությունը կարող խուճապ առաջացնել, որը ոչ, կարող են առհասարակ խորհրդատվությամբ դիմել պարետին ու փորձել ստանալ տեղեկատվություն, թե առանձին տեղեկատվության տարածումը կարող է խուճապի հանգեցնել, թե ոչ։ Կարծում եմ, խուճապը համընդհանուր հասկանալի հասկացություն է, և մարդիկ կարող են ինքնուրույն գնահատել։ Օրինակ, եթե պաշտոնական տեղեկատվությունից զատ մահվան դեպքեր հատուկ նշվեն և այլն, հասկանալի է, որ այդ դեպքերը կարող խուճապ առաջացնեն, բայց օրինակները այնքան շատ են, որ ես այս պահին չեմ կարող բոլոր իրավիճակները ներկայացնել, թե որոնք կհանգեցնեն խուճապի և որոնք ոչ։ Պարոն Դանելյան, խնդրում եմ նաև խոսելիս ուշադրություն։